Ես արդեն զաբուխի կամուրջին եմ ազդում, կամուրջի մի քիչ քանդված է, բայց ճանապարհները մաքուր են։ Տղեկին ասա բոլոր ռոպները հավաքվեն, արագ-արագ շարժվեք դեպի Լաչին։ Լսեցիք ինձ։ Ընդունեցի հրամանատար, ճաշտեր ուղարկում եմ Լաչին։ Աշոտես ոնց է վարվում։ Է, աղալով, բաղելի մենք եմ սարքելու։ Այդ զենքը Երկես պետ չի յոլդաշ տուրից։ Որ ասմեմ էլ չի բերի մեր ինկերնա, չեք հավատան։ Ես ինչքան սնարյադա թողել մեզ։ Եդ էր շանվորդին գլուխ էր գողում, թե Սևանում կլողանամ։ Լողացար հա բավոնց, ես պոտ ատմերը։ Մի տես է հրամանատար, մենք մի պատրոնի համար հոգի ենք տալի, սրանք միլիոնատ թողե փախել են։ Էդ գող չես փոքրիկ։ Ոչ է, գող եմ, գող։ Հիմա այսքանը ինչ ենք անելու, այ աղբեր։ Թողում ենք Ղարաբաղի տղեկին, Ղուլյան Աշոտին, Աստորկին, լուր եմ տվել, հեսա ուրալները կուղարգի կտանեն։ Լաչինի հարցը լուծեցինք պրծանք տղեկին։ Ես մի օրվա համար արժեր ամեն ինչ տալ։ Ափսոս տղեկից շատերը չտեսան Լաչինը։ Հիմա հոգիները թեթևացան։ Մենք պարտավոր ենք սրանից հետո ամուր կանգնել, որ այդ շամին չկարողան ամտնի։ Ձեր ամրը սպետք եք լասիք։